Սյունիքի մարզի շուրնուխ համայնքն է։ Սահմանազատումից հետո գյուղի մի հատվածն իր 12 տներով անցել է Ադրբեջանի վերահսկողության տակ։ Տներն ազատելու համար բնակիչներին վերջնաժամկետ էր տրվել մինչև հունվարի 5-ը։ Ճանապարհի մի հատվածում ադրբեջանցի զինվորականներն են, մյուս հատվածում բնակիչները։ Գյուղի տարբեր հատվածներում էլ ծածանվում է ադրբեջանի դրոշը և տեղադրված են ադրբեջաներեն գրությամբ ցուցանակներ։ Տներից զրկված ու ժամանակավոր կացարաններում հայտնված շուրնուխցիները կանգնել էին փաստի առաջ և ձմռան ապրուստը հոգալու խնդիր ունեն։ Օրեր առաջ Գագիկ Ծառուկյանի հանձնարարությամբ Սյունիքի մարզում գտնվող ԲՀԿ խմբակցության падգամավորները այցելել էին շուրնուխ, հանդիպել համայնքի ղեկավարի ու բնակիչների հետ, գույքագրել խնդիրներն ու ներկայացրել Գագիկ Ծառուկյանին։ Առաջնային խնդիրներից մեկը սոցիալական բնույթի է։ Նկատի ունենալով ստեղծված իրավիճակը Գագիկ Ծառուկյանի հանձնարարությամբ հաշված օրեր հետո լուծվում է տներից զրկված բնակիչների ձմռան ապրուստը հոգալու խնդիրը։ Չնայած եղանակային անբարենպաստ պայմաններին կարճ ժամանակ հետո անհրաժեշտ ծննդամթերքն արդեն շուրնուխ համայնքում է։ Դուք գիտեք, որ մենք Գագիկ Սարուկյանի մեր կուսակցության ղեկավարի հանձնարարությամբ ենք այստեղ և անմիջապես մենք շաբաթօրեն միանգամից զեկուցել ենք պարոն Սարուկյանին, որտեղ ենք հասել և արձագանքը հասկանալի է, շուշացավ անմիջապես այն ինչ որ այդ 12 ընտանիքները, ովքեր որ կորցրել են իրանց օթևանները, որտեղ խոսեցինք, զրուցեցինք, որ ձմեռը անցկացնելու խնդիր է առաջնե դրված և միանգամից արձագանքել է պարոն Սարուկյանը, այն անհրաժեշտը, ինչ որ անհրաժեշտ է, որպեսզի կենսագործնեությունը այդ ձմեռվա պայմաններում ուրեմն ապահովի մեր օթևանը կորցրած շուրնուխցիների, փաստորեն այսօր մենք տեղ ենք հասցրել և կարծում ենք, որ մեր համագործակցությունը լինելու է մշտական, մենք գյուղապետի հետ կապի մեջ ենք։ Առանձին էլ Տիկին Ծառուկյանը իմանալով, որ գալիս ենք այստեղ, նաև գիտես անարատ մեղր է ուղարկել, որ մեր ուրեմն բնակիչներին հանձնենք։ Ծառուկյանի շնորհակալություն, այս իրականում առաջի ձմեռը, եթե ինչ-որ մի բան ժողովրդին ձերքեք մեկնում, շարունակական լինի, ինչպես ասեցիք։ Սահմանազատումից հետո շուրնուխում անվտանգության հարցը դարձել է առաջնային, սակայն ոչ պակաս կարևոր են նաև սոցիալական խնդիրները։ Հենց այդ գիտակցումով էլ Գագիկ Ծառուկյանը սոցիալական աջակցություն է ցուցաբերում սահմանամերձ դարձած շուրնուխի բնակիչներին, падգամավորներին հանձնարարելով միաժամանակ զբաղվել նաև անվտանգային հարցերով։ Շուրնուխին պետք է մեր ամբողջ ժողովուրդը տեղ կանգնի, որտեվ եթե այսօր շուրնուխնա վաղարնելու են, մյուս համանքները տենց մենք կորցնենք ամեն ինչը, մենք նաև ահազանգել ենք, որ Սյունիքը վտանգված, այս ճանապարհը վնասվում է ստեղով, այս պոստերը տեսնեք Ադրբեջանի, սա այսպես չպետք է լիներ, որտեվ ոնց որ դուք ասում եք 82 թե 4 տվից պոստի շենքը եթե գտնվում է հիմա Ադրբեջանի տարածքում, զարմանալի է, ոնց կարող է սովետական Հայաստանի և սովետական Ադրբեջանի պայմաններում հանկարծ պոստը ըլներ սովետական Ադրբեջանի տարածքում, դա անհնար է։ Սա ևս մեկ անգամ ապացուցում այն բանը, որ այն բանակցությունները և այն սահմանագծումը, որ արել են, դա աբսուրդ է, դա պետք է հետագայում անպայման ուղումներ մտցվի այս հարցում, որտեղ գյուղը կդատարկվի, սա չի լինի։ Տներից զրկված 12 ընտանիքների մի մասն ապրում է ժամանակավոր կացարաններում, մյուս մասն էլ տեղավորվել են բարեկամների տներում։ Ասում են, տներից բացի կորցրել են ամեն ինչ և այսօր կանգնել են ձմռան ապրուստը հաղթահարելու խնդրի առաջ։ Ամենակարևորը ուշադրության արժանանալն է, հասկանալը, որ խնդիրների լուծման ճանապարհին միայնակ չենք, շեշտում են շուրնուխցիները։ Սա դրական քայլ է, ես ասեմ, առաջին անգամ Ծառուկյանը մեր գյուղում մի բան անում է, տանորի տղեկին էլ ասեցի, ամբողջ Հայաստանով մեկ տեսնում ես, որ այդ մեքենան կգնա, մի բան կտանի, դե այս անգամ էլ շուրնուխեցիներին է հասել այդ բաժին օգնության։ Շնորհակալություն Ծառուկյանին, որ այս ժողովրդին կարող է ձեռք մեկնի։ Եթե նույնիսկ այս սնդի կարգով այդ օգնությունը չլիներ, բայց ժողովրդի կողքին կանգնելը դա արդեն հոգեպես ամրապնդում է մարդուն։ Եթե մի պահ կա, որ մարդ նեղվում է, ուտելում է, մեկը ձեռից բռնում է, դա ես գերազանց եմ գնահատում։ Այդ օգնությունները դա գյուղացու համար դա հաճելի է, հիմի այս պայմաններում ոնց ասեմ, սաղվարկի տակ են, այդքեզ ուտելիք, կերանգոյությունը պահեց են, ինչքան ասենք վախենում ենք թուրք ավելի արես կանում, դե վախենալու բան չկա, իրանք իրանք սաման է, պան մենք է, մերը պիտի պահենք։ Շարունակելու եք ապրել մնա։ Անպայման։ Ինչ չունեիք, անասունները, հղի անասունները ջրի գնով ծախեցինք, տունը ռեմոնտ արենք, վարկերի տակ մնացինք,
ամեն ինչ զրկվեցիք։ Այս պահին շատ կարևոր է ուշադրություն մեզ համար։ Ես միշտ էլ հարգել եմ իրան։ Տելևիզորով միշտ իրան ելույթները նայում եմ ու շնորհակալ եմ, որ բոլորին էլ օգնում։ Բնակիչներից յուրաքանչյուրը ստանում է իր հասանելիքը։ Այս աջակցության շնորհիվ հնարավոր կլինի հոգալ ձմռան ամիսների ապրուստը, ասում են շուրնուղցիները և հավելում, անգամ այս դժվարին իրավիճակում, երբ ստիպված ենք ադրբեջանցիների հետ ապրել կողքի, ամուր կանգնած ենք մեր հայրենի հողի վրա և չենք պատրաստվում լքել գյուղը, ասում են բնակիչները։ Գագիկ Ծառուկյանի այս նախաձեռնության նպատակը մեկն է՝ կանգնել դժվարին իրավիճակում հայտնված սահմանապահ բնակիչների կողքին, աջակցել նրանց, որպեսզի գյուղը չդատարկվի։ Պան Ծառուկյանի հանձնարարությամբ միանգամից հանձնարարական է տրվել, որպիսի այդ ընտանիքներին տրամադրվեն բոլոր անհրաժեշտ այն պարագաները, որոնք որ հարկավոր են այսպես ձմեռը անցկացնելու համար։ Մենք իհարկե հասկանում ենք, որ այսօր հատկապես շուրնուխի և որոտանի բնակիչները, որոնք յուրաքանչյուր օր այսպես իրենց լուսաբացը դիմավորում են և օրը անցկացնում են ադրբեջանական զինվորների նշանառության տակ, ամենակարևորը ուշադրությունն է։ Ամենակարևորը այն հանգամանքն է, որպեսզի նրանք զգան, որ իրենք մոռացված չեն, իրենք անտեսված չեն և որ այսպես գտնվում են ուշադրության կենտրոնում։ Մենք այսօր այստեղ ենք հենց այդ նպատակով, բացի նրանից, որ պարոն Ծառուկյանի հանձնարարությամբ նրանց է տրամադրվելու աջակցություն, տարբեր պարագաներ, որպեսզի նրանք կարողանան իրենց համար դժվար այս ձմեռը անցկացնել, այլ նաև ցույց տալ, որ մենք նրանց կողքին ենք, որ պարոն Ծառուկյանը նրանց կողքին է և որ իրենք իրենց պատուհասած այս դժվարության հետ միայնակ չեն։ Նախորդ այցի ժամանակ բավականին խնդիրներ էինք արձանագրել, որը բնականաբար նաև քննարկել ենք մեր խմբակցության ղեկավար պարոն Ծառուկյանի հետ։ Առաջնային խնդիրը, որ մեզ տեղահանված ընտանիքները բարձրաձայնել էին, դա սոցիալական խնդիրներ, որը ցավոք սրտի, մինչև օրս իրենց համար լուծված չէր, և բնականաբար պարոն Ծառուկյանի այսպես անմիջական հանձնարարությամբ այսօր ընդամենը 2 օր անց կրկին այստեղ ենք, այսպես փոխանցելու պարոն Ծառուկյանի աջակցությունը և այդ քայլով ուղղակի ցույց տալու և փորձելու այս տեղահանված ընտանիքների, մեր հայրենակիցների խնդիրները փոքրինչ լուծել, մինչև հասկանանք էլ ավելի լուրջագույն խնդիրներ ինչպես են կարգավորվելու։ Խնդիրներ կան այստեղ ճանապարհի անվտանգության հետ կապված, այնտեղ տարածքներ ունենք, որոնք մեզ համար վիճելի չեն, մենք գիտենք փաստերով, որ դա Հայաստանի Հանրապետության տարածքը, այս պահին իհարկե ադրբեջանական ուժերի հսկողության տակ է, բայց մենք էլ որպես խորհրդարանականներ, բնականաբար թե պաշտպանության նախարարության հետ, թե ազգային անվտանգության սահմանապահ զորքերի հետ անպայման պետք է այս ճշտումները անենք, նաև ներկայացնենք այն փաստաթղթերը, որոնք մենք ունենք և դեռ բնականաբար նաև պետք է ստանանք որոշակի փաստաթղթեր, ինտենսիվ համագործակցություն, հա, առանձնակի շնորհակալություն համայնքի ղեկավար Արշակյանին, պարոն Արշակյանը 24 ժամյա ռեժիմով զբաղվում է այստեղի բնակիչների խնդիրներով, մեր այդ կապի մեջ է, պետք է փորձենք հնարավորինս շուտ, տեսնում եք, եղանակային պայմանները են, չի ձմեռը, պրոբլեմները շատ են, պետք է մաքսիմալ սենց համախմբված մեր բոլորիս ուժերը դարձնենք միասնական և փորձենք արագ այս խնդիրները լուծենք։ ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանը պատրաստ է ցանկացած հարցով կանգնել սահմանամերձ դարձած շուրնուղցիների կողքին, շեշտում են ազգային ժողովի ԲՀԿ խմբակցության պատգամավորները և հրաժեշտ տալիս դարձյալ հանդիպելու ակնկալիքով։ Սյունիքի մարզում պատգամավորների հաջորդ կանգառը Սիսիան քաղաքն է։ Գագիկ Ծառուկյանի հանձնարարությամբ ազգային ժողովի ԲՀԿ խմբակցության պատգամավորները հանդիպել և անվտանգային սոցիալ-տնտեսական հարցեր են քննարկել Սիսիանի քաղաքապետի հետ։ Պարոն Ծառուկյանի հանձնարարությամբ Սիսիան պետք անպայման հանդիպեինք, համայնքի հետ կապված զրուցենք, մեր տեսակետները հայտնենք, այս բարդ վիճակում Սյունիքի հետ կապված, նոր իրավիճակը նաև ձեր համայնքի խոշորացված համայնքը Սիսիանի համար ստեղծում, այնպես որ եթե այստեղ պրոբլեմ առաջացավ, ամուր Սյունիքը կտրվում է Հայաստանի մայր հողից, սա անթույլատրելի է, մենք երեք այդ հարցը հենց բարձրացրել ենք մեր գործընկերներով, ովքեր այստեղ մասնակցում ենք ազգային ժողովի լիագումար նիստում, թե ով է տալիս երաշխիքը այդ անվտանգության։ Մինչև հիմա անկեղծ ասեմ, պատասխան չենք ստացել այդ անվտանգության երաշխիքներ տվող ովքեր է, սա նշանակում է, որ համայնքը, ժողովուրդը, մենք բոլորս պետք է մոբիլիզացվենք, բայց դրա համար նաև ձեզ հետ այս հանդիպումը կարևոր է, որպեսզի դուք էլ ներկայացնեք առաջի հերթին դրա հետ կապված ինչ ռիսկեր կա։
Արթուր Սարգսյանը պատգամավորներին ներկայացրել է պատերազմից հետո առաջացած խնդիրները եւ սահմանազատման հետ կապված մտահոգությունները։ Այս նոր սահմանը, որ առաջացել է, սահմանը լրիվ գնում է գագաթներով, տեսնում եք, գագաթը 3585 մետր ծավ ու գագաթն է սարերի վնայով գնալու։ Բայց այս սարերից այս կողմ գտնվում է մեր Սիսյանի, հիմա Սիսյանը խոշորացված համայնք է, Սիսյան քաղաքի Իշխանասար, Աղիտու, Նորավան, Վաղատին գյուղերի ամբողջ արոտավայրերն ու վարելահողերը։ Գիտեք, որ մեր Սիսյանը գյուղատեսական շրջանը արդյունաբերություն չունենք, եւ այդ գյուղատեսական շրջանի արդյունքում հիմա ստեղ GPS-ով իրան սահմանը պետք է լինի այս գագաթի վրա։ Այս պահին ձյունը նստած չէ, բայց գարունը որ լինի եւ այս սարերից է մեր այս ամբողջ ստեղի արոտավայրերի ջուրը գալիս է եւ ամբողջ սա դիտարկվում է եւ այս դեղինը որ տեսնում եք M2 մայրուղին է, որը ստեղից սահմանի հետ մոտ 10-12 կիլոմետր է, որը անմիջապես դիտարկվելու է Թշնամու կողմից։ Ես ասել եմ այս պահին տենց խնդիր չկա, բայց գարունը էլի ասում եմ մեր Թշնամին թուրքն է եւ ստեղ մենք կարանք լուրջ խնդիր ունենանք։ Հիմա ինչ ունենք, այն ունենք եւ շատ ասում եմ մեր խնդիրը, որ մենք այսօր մտահոգված ենք մեր Սյունիքի համայնքի ղեկավարներով, տենց խնդիր չկա, որ խնդիրը Գորիսում է, Սիսյանում է, Կապանում է։ Մենք մի հատ խնդիր ունենք Սյունիքի, որ հասկանում ենք այն ժամանակին մենք բոլորս մտածում ենք Արցախի մասին։ Մարդ կարաս մեր Արցախը մեզ ինչ, դες հասկացանք, որ Արցախից հետո եկան հասան Սյունիք։ Այ եթե այդպես չմտածենք, հիմա խնդիրը Սյունիքն է, եթե բոլորը Սյունիքի մասին չմտածենք, վաղը Սյունիքը չլինելու, վայքն է լինելու։ Հիմա բոլորս պետք է համախմբված հասկանանք, այս խնդիրը անվտանգության խնդիր է։ Իհարկե, որ մենք ասում ենք անվտանգության խնդիր կա, մարդիկ ասում են սադրում են։ Արցախի երկրորդ պատերազմում Սիսյանը Սյունիքի մարզում ամենաշատ զոհեր եւ վիրավորներ ունեցած համայնքն է։ Այս պատերազմում Սիսյանն ունեցել է 61 զոհ, 22 անհետ կորած եւ 63 վիրավոր։ Քաղաքապետի հետ հանդիպելուց հետո падգամավորներն այցելել են Սիսյանի քաղաքային Պանթեոն, ծաղիկներ խոնարել եւ հարգանքի տուրք մատուցել հայրենիքի պաշտպանության համար կյանքը զոհասեղանին դրած նահատակների շիրիմներին։ Հայաստանի ողնաշարը հանդիսացող եւ ռազմավարական մեծ նշանակություն ունեցող Սյունիքի մարզն ու բնակիչների խնդիրները մշտապես լինելու են ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանի եւ Բարգավաճ Հայաստան կուսակցության առանձնահատուկ ուշադրության կենտրոնում։ Ամփոփելով այցը շեշտել են պատգամավորները։ Արթուր Հակոբյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։